Çankta, Karabağ'ı mer, na, merem, şu. Ayaslarım da marşko. Karabağ'ı çemiz, mazda zakırmaz tarasını nemiz. İçemiz de karogel çankta, oş bir banel çankta. Hadi mersel ol banel, gömek var banel. Sen sarksan aset volkan artak itişnamır, evler ki itişnamır Ayaslan. Ne itişnamın o var? Tu çeko var, hay galiba ya. Aşın kız yaşlı değil hiç, pati anam tuğer bir yeri de arsas. Bir anda şana kanelim. Hiç ne kanelim? Kanın ki tenas, siz nören çıksın? Ay, öysak, sikisenk. Aşkın dükmüş de galiba, hoş ben kıvergeli Ah, yes, onu deseydik mi işte, minak kıvergeli hamar gam. Zaten yes, hem sen uğrakı türlü ne kadar? Bazen, hani kanı kurak pohmeli, artık en saşat karibor tera kadar umuyor. Tüm patrasnek aktif aşkatı, yeri tünel almasına ki tünel, orası drakan gortine usan. Bir anka me yara bulur mu asetim? Yete tüm aktif uçunu, pasif uçunu, tens binak bariri meçek etnim, uram. Orası drakan gortine usun, zavallı diyek. Աշխատան, եթե որ դուք իմ ինքնակենսագրությանը ես 24 ժամն էլ ակտիվ եմ բոլոր տեղերը։ Հա, բայց խորհրդարանը։ Խորհրդարանը տարբեր տեղեր չի։ Գալիս է քվեարկության ավարտներ գնում եք, դրա համար ես ունեմ։ Բայց ես ով ասեմ։ Դե ասեք խմել։ Ընդունելություն ենք անում ամեն ինչ էլ։ Ստանում եմ աշխատել ինձ, ոնց որ աշխատել եմ իմ ընտրողների հետ ու ավելի լավ։ Շատ աշխատա տեղը ստեղծում, շատ բարեգործություն անում իմ տարածքի համար, իմ ժողովրդի համար։ Ես այդ տիպի падգամավոր եմ։ Պոպուլիստական։ Դուք նախկին եք գալիս եք, քվեարկում եք հերամեք, հիմա ինչպես եք պատրաստվում։ Հիմա էլ գալու եմ, մնամ, հետո քվեարկեմ ու գնամ։ Իսկ նախաստեղծել ոչ ոչ։ Ոչ ոչ, նե։ Նույն ոչով շարունակելու եմ իմ ժողովրդի համար անել։ Օրենս դրական գործ։ Ասում եմ, օրենս դրականը ի՞նչ է նշանակում։ Մասնակից լինեք օրենս։ Ես իմ տարածքի համար նախագծերի համար օրենս դրական նախաձեռնություն դերակալում եմ։ Աշխատանքը տեսնեք, դա առաջին օրն է մասնակցել։ Պարոն, ասում որ բզբզողներ կան այդպես, բզբզողներ։ Ես չգիտեմ։ Անհրաժանտների հետ կապված ես հայտնի են ովքեր են։ Ոչ, այդպես չէ։ Իսկ ոնց, ինչպես է լինել, ինչպես է դիտվել աշխատակիր մնալու են, պահելու են մանդատները, թե։ Պարոն, ճիշտ ասած տեղեկ չեմ, հայտարարություն կանեն խմբակցությունը, բոլորը տեղեկ կլինեն։ Ծառուկյան Դաշին խմբակցությունը, եթե իշխանություն չէ, ընդդիմություն է։ Իշխանության հրաժարականն եք պահանջում։ Խմբակցության անդամ եմ։ Իշխանության հրաժարականը չի հեղա։ Խմբակցությունը ինչ դիրքորոշում շարժվի առաջ։ Իշխանության հրաժարականն եք պահանջում։ Լավ, թույլ տվեք, մենք ասենք իշխանության հրաժարականն եք պահանջում։ Իշխանության հրաժարականն եք պահանջում, եթե ընդդիմություն է։ Դուք եք ընդդիմել համաձայնությունը։